Շանթի եթերը շարունակում է հեռանկարը։ Վերջին շրջանում Ադրբեջանը վերսկսել է իր հապատեղեկատվություններ տարածելու քաղաքականությունը, եւ դա տեղի ունեցավ թե Բրյուսելում Հայաստանի, Միացյալ Նահանգների եւ Եվրամիության միջև բարձր կարգի բանակցություններից առաջ եւ թե դրանից հետո։ Իսկ այսօր վարչապետը հայտարարեց, թե Հայաստանը պատրաստ է գնալ սահմանազատման եւ դա սկսել Տավուշից, բայց դա չի երաշխավորում, որ կլինի անվտանգություն։ Այս եւ այլ հարցերի շուրջ կզրուցենք Ռուսավոր Հայաստան Կուսակցության հիմնադիր նախագահ Հետմոն Մարուկյանի հետ։ Պարոն Մարուկյան, նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Սկսենք ադրբեջանական վերջին օրերի հապատեղեկատվությունից։ Սովորաբար Ադրբեջանը այդպիսի քարոշչական գործիք է օգտագործում, երբ հող է նախապատրաստում հերթական սադրանքի համար։ Հիմա ձեր գնահատմամբ այս անգամ ինչ է փորձում անել այդ երկիրը։ Նայեք, ես չեմ տեսնում, որ կա կոնկրետ պատերազմի վտանգ, որտեղ Ադրբեջանը չունի Հայաստանի դեմ պատերազմ սկսելու միջազգային հանրության կանաչ լույս եւ նաեւ դրա որևէ հիմնավորում։ Ինչ վերաբերում է սահմանային այս կրակոցներին, որոնք որ կան, դա ըստ էության ճնշման գործիք է Ադրբեջանի ձեռքում, որ Ադրբեջանը մի կողմից պրովոկացնում է, այսինքն սադրանք է իրականացնում եւ հայտարարում է, որ սա հանում է Հայաստանը, եւ սկսում է այս երկուստեք հայտարարություններ, որ Հայաստանն ասում է Ադրբեջանը սուտ է ասում, տեղեկություն չի համապատասխանում իրականությանը, այլ իրենք են կրակել, եւ իրենք ասում են, չէ, հայերն են կրակել։ Դա միջազգային հանրությանը առաջացնում է, որ կան սահմանային ինչ որ կրակոցներ կամ բախումներ, որ կողմերը գցում են իրար վրա։ Այսինքն այստեղ իրավիճակի ձեռում, որ հնարավոր չի պարզել, թե ով ինչ է անում։ Այստեղ շատ կարևոր է, որ Եվրոպական Միության դիտորդական առաքելությունը հստակ հրապարակային, եւ ոչ թե միայն իր զեկույցներով արձանագրի, թե որ կողմից է խախտումը տեղի ունենում։ Տվյալ պարագայում Հայաստանի Հանրապետությունը որևէ նպատակ, առիթ, հիմք չունի ինքը սադրելու սա։ Իմաց Հայաստանի Հանրապետության կողմից անիմաստ է սադրել Ադրբեջանին։ Այսինքն ամբողջ սանդրակն գալիս է Ադրբեջանի կողմից։ Ինչու՞, որ այդ խառնաշփոթը ձևավորի, այդ արդարացումը, որ կողմերը սկսում են մեկը մյուսի վրա գցել, որ միջազգային հանրությունը չհասկանա ինչա կատարվում, մեկ, եւ երկրորդը, այն վերջնահաշվարկում դառնում է ճնշման գործիք Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Այսինքն Ադրբեջանը ճնշման գործիքներ ունի պատերազմի սպառնալիքը, որը մեր մեդիայում անդադար քննարկվում է, եւ ես կարծում եմ, չի կարելի այդքան մեր ժողովրդին պահել այս ահաբեկման բանի մեջ, եւ երկրորդը, որ ոչ միայն սպառնալիք է, այլ նաեւ կրակոց է։ Այսինքն ոչ միայն ասում են կկրակենք, այլ նաեւ կրակում են։ Երկուսն էլ միջազգային իրավունքով արգելված է, եւ երկուսն էլ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձեռք բերված այսպես կոչված պայմանավորվածություններով արգելված են։ Սոչիի հայտարարությունից սկսած մինչև Պրագայի եւ Բրյուսելի տարատեսակ հայտարարություններ կարող ենք հղում կատարել։ Այսինքն նպատակը դա է, որ այն ինչ որ մենք ասում ենք ձեզ միակողմանիորեն, կատարեք։ Մենք ձեզ ճնշում ենք, որ դուք դա կատարեք, դա դրա համար է արվում։ Պարոն Մարկյան, շատ փորձագետներ, հակապես արևմտամետ, Բրյուսելում տեղի ունեցած այդ բանակցություններից առաջ, երբ Միացյալ Նահանգների պետքարտուղարը զանգահարեց Ալիևին, դա գնահատեցին կոշտ զգուշացում ուղղված Ադրբեջանին։ Հիմա իսկապես Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունն են զսպում Բաքվին չգնալ հերթական սադրանքին։ Գիտեք, Բաքվին հերթական սադրանքի չեն կարող երկու կամ երեք պետություն զսպել կամ չզսպել։ Ես ասում եմ, միջազգային հանրության կոնսենսուս պետք է լինի, որ դա տեղի ունենա, կամ առնվազն Ադրբեջանը հասկանա, որ իր գործողությունները կմնան անպատիժ։ Զանգերի վերաբերյալ հետևյալն է, որ Ադրբեջանը կարողացավ այնպես այդ փաթեթավորել այդ հանդիպման հարցը, որ տեղի ունենում ոչ ներառական գործընթաց տարածաշրջանում, եւ իրենք դուրս են մղվում այս կարևոր գործընթացից, եւ հետեւաբար հասան նրան, որ արևմտյան ինստիտուտները սկսեցին արդարանալ Ադրբեջանի առջեւ, որ սա քո դեմ չէ, սա ձեր դեմ չէ, զանգեցին անգամ որ հավաստիացնեն, եւ ես չեմ կիսում բնականաբար այդ այսպես կոչված փորձագետների կարծիքը այն մասով, որ իբր սպառնացել են Ալիևին, որտեղ եթե սպառնային Ալիևին, հենց այդ հանդիպման գիշերը չէին կրակի Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա։ Այսինքն Ալիևը փորձում է ցույց տալ արևմուտքին, որ ինքը որևէ դեպքում չի վախենում արևմուտքից։ Եվ այստեղ շատ կարևոր հանգամանք կա, որ արևմուտքի նախորդ սպառնալիքները, օրինակ, Լաչինի միջանցքը պետք է բացվի, կան նման բազմաթիվ հայտարարություններ։ Օրինակ, մենք չենք հանդուրժի Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտում, կան նման հայտարարություն։ Եվ երբ որ Ադրբեջանը այդ բոլոր գործողություններն արել է, փակել է միջանցքը, դու հարցակվել է խաղաղ ժողովրդի վրա, ագրեսիա իրականացրել, դու էթնիկ զտում է իրականացրել, որևէ անբարենպաստ հետևանք, դե սանկցիան դա անբարենպաստ հետևանքն է։ Չի վրա հասել
ընդդեմ Ադրբեջանի։ Եթե դա տեղի ունենար, այ այո, Ադրբեջանը դրանից դաս կլիներ քաղած, եւ ասեմ մի քիչ իրեն ավելի հանդարտ եւ կազմակերպված կպայեր։ Իսկ հիմա իրենք ինչ են անում, իրենք ասում են, քանի որ դուք միջազգային հանրություն չմասնավորեցնեմ, անսկզբունքային եք ձեր կողմից արված հայտարարություններին հետևողական լինելու առումով, դուք ուղղակի ասում եք ասելու համար, հայ ժողովրդն ականջներով է սիրում այդ միջազգային հանրությանը, ասենք լսում է եւ սկսում է սիրել, զգործողությունով չի դիտարկում, եւ հա բանը ասել եք եւ ինչ։ Եվ մենք կրակում ենք, շարունակում ենք կրակել։ Եվ այստեղ հետ են գալիս էլի տարածաշրջան եւ ասում ենք, որ մենք ենք մեր խնդիրները լուծելու եւ ոչ ոք չի կարող մեր խնդիրները գալ եւ մեր փոխարեն լուծել։ Եվ հետեւաբար Հայաստանի լուծումները պետք չի փնտրել Բրյուսելում, Վաշինգտոնում, Մոսկվայում, չգիտեմ, եւ այլ տեղերում։ Մեր տարածաշրջանում է պետք փնտրել լուծումները։ Եվ դուք ո՞ն եք տեսնում այդ լուծումը, ինչպես պետք է գտնել կամ գուցե դուք մատնանշել եք այդ լուծումը։ Ես միշտ եմ մատնանշել, թե փակ թե բաց։ Հիմա մենք ունենք իրավիճակ, որ մենք պետք է ինչ որ պահի, եւ ես կարծում եմ այդ պահը բավականին երկար ժամանակ անցել է, ասենք որ մեր բոլոր կարմիր գծերը խախտված են։ Մենք այն ինչ որ հայտարարել ենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբիոնից, կառավարության նիստերի ժամանակ, տարատեսակ հայտարարություններով, այդ մեր հայտարարած կարմիր գծերը խախտվել են, փլուզվել են սեպտեմբերի 19-ից հետո։ Եվ Հայաստանը այլևս չի կարող գնալ միակողմանի զիջումների, միակողմանի բարի կամքի քայլերի։ Դրանք չեն բերում խաղաղություն տարածաշրջանում, ընդհակառակը դրանք ծնում են նոր միակողմանի բարի կամքի քայլերի պահանջ միայն Հայաստանի Հանրապետությունից։ Եվ իրականությունը հետևյալն է, միջազգային այս փոխհարաբերությունը աշխատում է հետևյալ կերպ. Որ կողմը, որ գնում է, պատրաստական է գնալ լուծումների, զիջումների, անունը ոնց ուզում եք դրեք, բոլորը նայում են այդ կողմի երեսին, որ այ դե դու էլի զիջի, ոչինչ։ Դե էլի դու մի քայլ արա, դե մի չկա, բայց մենք ինչ որ պետքա տեղ ունենանք, չէ՞, որ այդտեղ ասենք վերջ, արդեն որ պատին ես է, արդեն հասե եւ հետ գնալու տեղ չունես է, պատա հետևդ, մենք պետք է այդ պատը ֆիքսենք եւ ասենք էլ տեղ չունենք գնալու, որովհետև չի կարող դա լինել անսահմանափակ։ Ես կողում եմ, այո, բարի կամքի գործողությունների, բայց դա կարող լինել 1 անգամ, 2 անգամ, 3 անգամ, դա չի կարող լինել անվերջանալի։ Որովհետև, տեսեք, մի անգամ հույս ես դնում, որ լավ, այս անգամ անենք, լավ կընկալվի, միջազգային հարությունը կտեսնի, որ մենք արեցինք, մենք ավելի լավն ենք, քան մյուսները, կգան մեր շուրջ կկոնսոլիդանան եւ այն մյուսին կասեն՝ հերիքու բոլեղավ, հիմա դու պետք է քայլանես, բայց այդպես չի աշխատում այդ համակարգը։ Իսկ դրա արդյունքը որը կլինի, պարոն Մարոկյան։ Ինչի արդյունքը։ Երբ որ Հայաստանը հայտարարեց, որ բոլոր իմ կարմիր գծերը արդեն հատվել են եւ այլևս ես չեմ գնում որևէ, ես պատրաստ եի, ես ցույց տվեցի, որ գնում եմ զիջման, հիմա տեսնում եք, որ իմ կարմիր գծերը հատվել են։ Դրա արդյունքը կլինի բանակցությունները եւ կգան կնստեն բանակցությունների սեղանի շուրջ։ Ադրբեջանը կգա այդ դեպքում։ Այո, բայց ինչ պետք անի, որ չգա։ Կգան կնստեն բանակցությունների շուրջ եւ բանակցությունների սեղանի շուրջ դու քո մոտեցումները կհիմնավորես, կներկայացնես եւ կասես, որ A, B, G, D, E, Z, այս քայլերը ես արել եմ եւ հիմա կընկալում եմ քո կողմից քայլեր, որովհետեւ խաղաղությունը դա բան է, էլի, տանգո պարի պես բան է, չես կարող դու միակողմանիորեն դա անել, պետք է մյուս կողմն էլ ցանկանա։ Եվ եթե մենք խոսում ենք խաղաղության գործընթացի մասին, պետք է կողմերի միջև վստահության մակարդակը բարձրանա։ Հիմա եթե մի կողմը իր ձեռքի տակ եղած ականապատման քարտեզները տալիս է, իր մոտ հայտնված ադրբեջանցի զինծառայողին ասում է մոլորվելա տալիս եմ, այսինքն բարի կամքի քայլեր է անում, որը պետք է միջազգային հանրությունը ողջունի եւ շուրգա եւ նայի Ալիևի երեսին, որ ոնց որ թե դու արդեն բանը չափը անցնում ես, եւ եթե դու շառունակես այդ ոճով, քո նպատակը կլինեն անբարենպաստ հետևանքներ, եթե դա չկա, ուրեմն նայ մյուս կոմիցը պետք չի սին հույսեր բանանել, տրամադրել մեր ժողովրդին եւ ժողովրդին տրամադրել երկարատև դիմակայության։ Որովհետեւ եթե դրանք տեղի չեն ունենում, չի ստացվում այդ ընտրված ճանապարհը։ Մյուս ճանապարհ, այսինքն դու զիջումներ ես գնում, բայց վերջում ստանում ես պատերազմ, կամ դու չես գնում զիջումներ, ասում ես բավ է եւ դից ես այդտեղ քաշում, եւ եթե էլի այդ վերջի պատերազմ այդ ժամանակ պետքա գա, դու ինչ պետք անես, պետքա կոնսոլիդացնես քո ժողովրդի ներուժը, քո սփյուռքի ներուժը, քո ինստիտուտները, քո երկրի իմունիտետը պետք է բարձրացնես։ Դրա այլ կերպ չի արվում, հասկանում եք, որևէ մեկը միջազգային հարաբերություններում, միջազգային հարաբերություններում, հիմա գնանք ձեր Բաքում, ինչ որ տղա երեխաները իրար հետ վիճեն, բաները չեն փոխվում,
ով որ շատ է գնում կառուցողական զիջումների չգիտեմ ինչի ճանապարհով, նա էլ լինելու է վերջին դուժողը, որտեղ որևէ մեկը չի ասելու, որ լավ հերիքա, դու շատ զիջեցիր, հիմա էլ թողես մեկը զիջի, եթե դու դա չես ասում, քո փոխարեն որևէ մեկը չի ասելու։ Պարոնական խորհրդարանում այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե պատմական Հայաստանն ու իրական Հայաստանը ոչ միայն համատեղելի չեն, այլև հաճախ հոգընկնյային միմյանց և նույնիսկ լրջագույն սպառնալիքներ են ստեղծում մեկը մյուսի համար։ Ինչ կարող է սա նշանակել, որն է ձեր դիտարկումը։ Ես չգիտեմ, ենթադրում եմ, որ Փաշինյանի և Դաշնակցության միջև է երևի եղել բանավեճը, որովհետև Հայաստանում շատ այլ ուժեր չեն ասում, օրինակ մենք էլ չենք ասել եւ չենք ասում, որ Հայաստանը դա 29800-ը չի, դա ասենք 600000 է, կամ չենք ասենք ով է տեսել, որ մեկը գա խորհրդարան Վիլսոնի իրավարար վճռով, ես չեմ տեսել նման բան, կամ ասի, որ Հայաստանը 60000 քառակուսի կիլոմետր է, հա, այսինքն ասվել է Ալմաթայի հռչակագրի մասին, հիմքը դա է վերցվել, այդ հիմքով Պրագայում արվել է հայտարարություն, փաթեթ է քննարկվել, որի մեջ մտել է նաև Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները, անվտանգությունը, միջազգային մեխանիզմի շրջանակներում, եւ Հայաստանն ու Ադրբեջանը փոխադարձաբար ճանաչում են, եւ այս ամբողջ գործընթացից մնացել է միայն դիտորդական առաքելությունը, ԵՄ-ը։ Դա էլ Մակրոնի շնորհիվ, Ֆրանսիայի նախագահ Մակրոնի շնորհիվ։ Տակը բան չկա, որովհետեւ եթե Ալիևը ճանաչում է Ալմաթայի հռչակագիրը, նա պետք է հիմա համաձայնի համապատասխան քարտեզով խորհրդային միության իրականացնել սահմանազատում եւ սահմանագծում, որը տեղի չի ունենում։ Դուք տեսաք երեք խորհրդարանի փակ քննարկումից հետո սահմանազատման եւ անվտանգության հանձնաժողովի նախագահ փոխվարչապետ Մեր Գրիգորյանը ասաց, որ կոնսենսուս չկա, այսինքն այդ Պրագայի քաղաքական հայտարարությունը չի իջեցվում ներքև իմպլեմենտացիայի մակարդակ։ Իսկ Պրագայի քաղաքական հայտարարության տերերը, դա հովանավորները ձևակերպեն, դա կարևմուտքն է։ Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Եվրոպական միություն, իդեմս նախագահ Շարլ Միշելի։ Հիմա այդ մարդիկ Հայաստանի պահանջով, եթե պետք է Հայաստանը պահանջի դա, պետք է գան իրենց այդ հայտարարությունը տեր կանգնեն, որտեղ եթե այդ հայտարարությունից միայն զուտ դիտորդական առաքելություն ենք ստացել եւ Ադրբեջանը հարձակվել է Լեռնային Ղարաբաղի վրա, այդ ինքզտմանը իրականացրել, հիմա էլ Հայաստանի սահմանները չի ճանաչում, հիմա էլ պահանջներ է ներկայացնում, հունվարի 11-ի իր հարցազրույցում մանրամասն ձևակերպել է իր մտածումը եւ ասել, որ ընդհանրապես որևէ այդ բանալություն իր համար ոչ մի արժեք չունեն, մենք ունենք լուրջ խնդրեմ ուրեմն։ Այսինքն էսա, մենք որ հարթակում, որ ինչ որ պայմանավորվել ենք, այդ հարթակի պայմանավորվածությունը ձեռբերված միջնորդների, մոդերատորների, չգիտեմ, հովանավորների ինչ բառուզում եք օգտագործեք։ Այդ մարդկանց պետք է ասենք, եթե դուք այդ երաշխիքները չեք տալիս, եթե դուք չեք կարողանալու Վաղա Ալիևին ասեք, որ պետք է այսպես արվի, այդ պարագայում Հայաստանին ինչ էիք ասում, բան կանենք, դուք գնացեք ավելի կարուցական ճանապարհով, չգիտեմ, նշազողը իջեցրեք, հա, եւ դուք կստանաք մեր միջազգային աջակցությունը։ Ուր է մեր միջազգային աջակցությունը։ Այո, սահմանազատման մասին այսօր եւս խորհրդարանում հայտարարել է վարչապետը իր ելույթում եւ նշել է, որ Հայաստանը պատրաստ է սահմանազատումը սկսել Տավուշից, այդ 4 գյուղերից, որի մասին հայտարարվում էր, բայց նաեւ նշել է, որ դա երաշխիք չէ, որ կարող է լինել անվտանգություն։ Նաեւ միևնույն ժամանակ նշել է, որ հարցը հասցեագրելուց հրաժարումը երաշխավորում է անվտանգային սպառնալիքների շարունակական մեծացում։ Հիմա գնալս դե սահմանազատման այդ հատվածից, եթե վստահ չենք լինելու, որ կլինի անվտանգություն, թե չգնալ դրան, բայց նաև սпасել սպառնալիքների մեծացման։ Նայեք, երկու տարբերակները, որոնք որ ներկայացվում են, դրանք մենյուի բոլոր տարբերակները չեն, դրանք մեկը մյուսին բացառող տարբերակներ են մեծ հաշվով, եւ այդ մենյուն ունի այլ տարբերակներ։ Ոնց որ ձեզ գան, ասեն, կամ պետք է ուտեք բրինց, կամ հնդկաձավար, բայց ճաշացանկը ավելի մեծ է։ Եվ եթե խոսքը գնում է սահմանազատման մասին, եթե դա սահմանազատում է, ուրեմն պետք է կողմերը ունենան փոխադարձ ճանաչված քարտեզ, որի հիման վրա պետք է լինի փոխադարձ ճանաչելի սահմանագիծ, որի հիման վրա կողմերը սինխրոն միաժամանակյա պետք է իրենց զորքերը տեղաշարժեն։ Եթե հայկական կողմը առաջ է կանգնած Ադրբեջանի տարածքում եւ պետք է հետ գա իր տարածք, որի արդյունքում այսպես կոչված 4 գյուղերը պետք է դուրս գան մեր վերահսկողություն ձիանցնեն Ադրբեջանին, ուրեմն միաժամանակյա գործընթացով Ադրբեջանը նույն Տավուշի մարզում պետք է դեօկուպացնի իր զորքերը հետ քաշի հսկողությունը
վերացնի այն տարածքներից եւ ջրամբարից, որի նկատմամբ ինքը ունի օկուպացիա եւ վերահսկողություն։ Եթե դա չի արվում փոխադարձ սինխրոն process-ով, ուրեմն դա հերթական միակողմանի զիջումն է, որը այո, չի աշխարհում որևէ անվտանգություն, եւ այսօր էլ որ այսպես է, ելի չի աշխարհում որևէ անվտանգություն։ Դե ինձ բացատրեք վաղը մյուս օրը մենք ինչ ենք Ադրբեջանին առաջարկելու, որպեսզի Ադրբեջանը դուրս գա այդ ջրամբարի տարածքից, որը ջրային ռեսուրս է, դուրս գա մարդկանց վարելահողերից եւ շատ մեծ տարածքներից, դուրս գա Ջերմուկի գրավյալ տարածքներից, Սոտքից, Խոզնավարի գրավյալ տարածքներից, Գեարքունիքի մարզում, ինչպես նաեւ Սև լճի իր օկուպացրած տարածքներից։ Մենք ինչ ենք տալու Ադրբեջանին, որ դուրս գա։ Մեր տալու բանը բանակցային ֆոնդի խաղակարտը։ Դա է։ Մեր բանակցային ֆոնդի խաղակարտը նաև Պրագայում։ Դա Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումն էր նույն Արմաթի հրճակագրով, որի արդյունքում մենք պետք է ստանայինք որոշակի բաներ, բայց մենք չենք ստացել այն, ինչ որ պետք է ստանանք, եւ այսօր էլ նույն մեթոդաբանությամբ, որ մենք ուզում ենք գնալ առաջ, ելի չենք ստանում։ Հետեւաբար ինչ էր պետք անել գոնե սեպտեմբերի 19-ից հետո, պետք էր վերանայել Հայաստանի Հանրապետության մոտեցումները, նարատիվները, որովհետև դու նույն գործիքներով, որ մի անգամ չես հասել քո ուզած արդյունքին, նույն գործիքներով մյուս անգամ էլի չես հասնելու քո ուզած արդյունքին։ Էս է խնդիրը մեր։ Եվ վերջում, եւ թե ամփոփենք, պարոն Մարուկյան, ըստ էության դուք նաեւ այսպես դեմ եք արտահայտվում իշխանության վարած արտաքին քաղաքականությանը, երբ որ դուք հրաժարական ներկայացրեցիք, նաեւ պատճառներից մեկը նշվեց, որ Էդմոն Մարուկյանը դեմ է եղել կառավարության իրականացրած արտաքին քաղաքականությանը, դրա համար էլ հատուկ հանձնարարություններով դեսպանի պաշտոնից հրաժարական է գրել, բայց վարչապետը ասուլիսին այլ բան հայտարարեց, ասես թե դժգոհ է եղել աշխատանքից, ձեր գնահատականն ու դիտարկումը, դուք դեմ եք եղել թե դժգոհության ես իմ խոսքում հրաժարականի վերաբերյալ մոտարապես 40 րոպեանոց խոսք եմ ասել, որտեղ մանրամասն նշել եմ, որ իմ իմասը ես էստեղ հիմա ձեզ ասացի, որ ես համաձայն չեմ եղել այդ մոտեցումների հետ, եւ ես մանրամասն վարչապետին փոխանցել եմ ին անհամաձայնությունները, դրան գումարած նաեւ ոչ միայն ես անհամաձայն եմ, անհամաձայն լինել այնքան անհամաձայն մարդ կա, ես առաջարկել եմ վերանայել իմ մոտեցումները, եւ երբ որ դրանք չեն վերանայվել, մենք ասել ենք իմ հրաժարականին։ Այն ինչ որ ինքն ասել է, ես այդտեղ մեկնաբանելու բան չունեմ, պետք է ինքը մեկնաբանի, ես այդտեղ մեկնաբանելու բան չունեմ։ Ես ինչ որ ասել եմ, իմ ասածները մեկնաբանում եմ։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հեռանկարում Լուսավոր Հայաստան կուսակցության հիմնադիր նախագահ Էդմոն Մարուկյանն էր։